Hello, citizens of the world. We are anonymous. Բարև ձեզ։ Մենք անանունն ենք, Anonymous։ Մի պատգամ հայ ժողովրդին։ Մենք հանդիսանում ենք վաճառված երկրի չվաճառված և դեռ հայկական մասունքներից։ Եվրոստանդարտներին ձգտող մեր երկիրը նման է էվտանազիա ստորագրող հիվանդի։ Էվտանազիան դա այն երևույթն է, երբ անբուժելի հիվանդը գրավոր համաձայնություն է տալիս իրեն օրինական ճանապարհով սպանելու։ Այո, մեր երկիրը անբուժելի հիվանդ է, և հիվանդության անունն է Եվրո։ Այն ամենն ինչ եվրոպական է, տանում է կործանման։ Ինչու՞։ Ասեմ, վաճառված հոգիները, այսինքն նոր հայերը, մասառումաս վաճառեցին մեր երկիրը, զինմոլորված ժողովուրդը չափազանց տարված էր իր առօրյա հոգսերով, իսկ երբ հոգսերից ձերբազատված գլուխը բարձրացրեց ու շուրջը նայեց, հայավարի, հայկական, հայերեն, հայություն, հայ, բոլոր այս տերմինները վաղուց արդեն զարդարում էին լոկ դպրոցական դասագրքերը։ Վաճառեցին ամեն ինչ, ինչներ չէր վաճառվում, քանդեցին։ Եկեղեցիներ են կառուցում խելքից դուրս, ում համար չգիտես։ Ըստ վիճակագրական տվյալների Հայաստանում միջին զարգացվածության ու չափսերի մեկ քաղաքի բնակչության 7.6%-ն է շաբաթվա մեջ երկու անգամ եկեղեցի մտնում, 13.4%-ը ամսական մեկ անգամ, 43%-ը 3 ամսվա մեջ 2 անգամ, իսկ մնացած 36%-ը կամ աղանդավորներ են, կամ պատկերացում չունեն քրիստոնեության մասին։ Թե ինչու եմ անդրադառնում այս վիճակագրական տվյալներին, արդեն պարզ է, չէ որ հային հայը պահում իր կրոնը։ Եվ հիմա դուք կասեք, թե մենք ապրում ենք Հայաստանում։ Ոչ, սա Հայաստան չէ, և դուք բոլորդ հայեր չեք, որովհետև դուք չգիտեք, թե ինչ է հայկական տարազը, դուք հազիվ թե խոսում եք հայերեն, հայոց պատմության մասին գաղափար անգամ չունեք, հել չեմ ասում հայկական երաժշտություն, գերականություն, արվեստ կամ նմանատիպ բազում ասպարեզներ, փորձել եք կարդալ Աստվածաշունչը, չեք ավարտել, չէ՞։ Գիտեմ, ձեզ երևի ձեր խիղճն է տանջել, կամ էլ արգենտինական սերիալներ սկսվում, ինչպես կարելի է չիմանալ, թե Ամադորն ինչ եղավ, հաղարանղելայի հետ վիճել էին, ողբալի է, և միևնույն ժամանակ ծիծաղելի։ Մեր քաղցերը հնչյուն, հին քամանչեն փոխարինվել է ինչ-որ ռոք գիտար են ասում, թե եվրո գիտար։ Գերականության մասին խոսք չկա։ Հարցնում են, թե Թումանյանն ով է, 23 տարեկան աղջիկը պատասխանում է, տատի հենց փողոցն է։ Արվեստի անունը փոխել են, բոլոր արվեստների համատեղում է, կինոն ու հեռուստատեսությունը վաղուց արդեն անվանվել է շոու բիզնես։ Գիտեք, առաջ խաղացումն ու նորամուծությունը շատ լավ բան է։ Ցավոք մեր ազգը եվրո խանութի դռները բաց տեսավ, թե չէ, չտես երեխայի նման ձեռքերը կարկառեց ու այտես, որ սեքս շոպից շղթաները հագցրին ձեռքերին ու ինչքան գույնով գույն հեքիաթներ կար պատմեցին։ Գլխի տակ մի փափուկ բարձ դրեցին, ասեցին քնիր տալիս, ու սկսեցին թալանել։ Հորը ցերեկով օրինական ճանապարհով կողոպտեցին, կերան ու հեռացան։ Հայերին էլ թողեցին մի ձայնը և ջերմամեկուսիչ դռներու պատահանում։ Մնացածը տարան։ Մեկ դար առաջ թուրքը արյունահեղությամբ ուզում էր մեկ հայ թողնել։ Եվ այն էր թանգարանում, սևակ, ականջդ կանչի։ Այսօր եվրոպացին առանց ձեռքերն ազինոտելու հայ չթողեց։ Մի եվրո կարգ թողեց։ Ասեց զարգացեք, առաջ գնացեք։ Այսինքն, կոպիտ ասված կարելի է մեր երկիրը համեմատել դպրոցական աշակերտի քսակի հետ։ Ասացին թող լցվի, կդատարկենք։ Մեր ժողովուրդն էլ աչքերը չռած իշխանությանն էին նայում։ Երկու գայլ կային։ Տեսան, որ ոհմակի արած որսը երկուսին չի երիքում, մի ներքին պայմանավորվածության համաձայն մեկը ժողովրդի միսը սկսեց ուտել։ Իսկ այն մյուսն էլ Հայաստանից դուրս ապաստան գտած հայերի միսն էր բերում ուտում։ Ասում են Արցախ, ասում են անապահով գյուղեր, ոռոգման խնդիր, խարխլված ճանապարհներ, անապաստան ընտանիքներ, նույնիսկ մեր խիղճն է տանջում։
Բայց խեղճ սփյուռքահայերն ինչ ասեն։ Նրանք ինչ իմանան, որ այդ գումարներով ոչ թե հայոց արտերն ու այգիներն են թարթամանում, ծաղկում, փթթում, այլ որոշ պաշտոնավորների գրպաններն են փթթում, սեյֆերն են ծանրանում, չմոռանամ ասել նաև, որ արտերկրում գնված վիլլաների բակերն են ծաղկում։ Չմոռանամ նշել, որ հայերենում կային երկու տերմին՝ նամուս ու թասիկ։ Հիմա որ կողքից լսենք ասեն ես ծերուկն ով է, թող ասեն է, թող աս։ Հասա նրանք ինչ գիտեն թե հայն ինչ է։ Գիտեք հարգելիներս, խոսքս շատ երկար է ու քննադատելի, կարճ կասա։ Եվրոպաչքերը մեզ շուտ փոխեցին, եվրոպաչքերը դեպի կործան են մեզ ուղեկցեցին։ Չեմ ուզում երկար խոսել, քանի որ գլխարկեր իշխանավորների ախորժակն են գրգռում։ Ավելի լավ է աչքներս լայն բացենք, նայենք արևին ու խելագարված ամբոխների նման գնանք դեպի արև։ Ապրենք հավատալով, որ մի պայծառ առավոտ կբացվի ու հրաշք տեղի կունենա։ Չէ, մենք մեղավոր չենք։ Կարևոր մի բան լավ դիտենք։ Մինչև իսկ բանականությունս էլ վաճառեն, հոգիս ոչ են հանի ու վաճառեն։ Չէ որ հայի հոգին չի վաճառվում։ Մենք անանուն ենք, անոնիմուս, մենք լեգիոն ենք, մենք չենք ներում, մենք չենք մոռանում, սպասեք մեզ։